Машенька, Машенька, Ари Сарахарти Мшагути Палат, Айстех Тонахандесе Аманурья. Մաշան եւ արջի մուլտֆիլմի հերոսները դեկտեմբերի 27-ին եւս մեկ անգամ իրեն շուրջն էին համախմբել բազմաթիվ փոքրիկների։ Ուրա! Երեխաներն են եկել։ Այո, այո, Մաշինկա, երեխաներն են եկել։ Այսօրվա միջոցառումը վերնագրված է Սարահարթի մշակույթի պալատը դիմավորում է Ամանորը։ Յուրաքանչյուր տարվա ավարտ եւ նոր տարվա գալիք նոր տարին ինքը յուրահատուկ մի հաշվետվություն է, երբ որ նստում ես եւ սկսում արած չարածների մասին խորհել։ Սա նաեւ մի յուրատեսակ հաշվետվություն էր մեզ համար, ստեղծագործական հաշվետվություն։ Անակնկալներով լի միջոցառման Ալավերդու տիկնիկային թատրոնից բացի հավաքվածներին իրենց ելույթներով ողջունելու են եկել նաեւ Ալավերդու երկիպարի թատրոնի եւ Սարահարթի մշակույթի պալատի հրաշամանուկներ պարային համույթի սաները, ովքեր ջանք ու եռան չխնայեցին հանդիսատեսին գեղեցիկ ու հետաքրքիր ներկայանալու համար։ Պարով ներկաներին ողջունելու է եկել նաև Իննամյան Անե Ասրյանը, թեև նա նեն ուրախ է իր պարի ու մի լավ ուրախանալու համար, սակայն ամենից շատ ցանկանում է, որ Ամանորի հրաշքն իրականանա եւ ինքը բժիշկ դառնա, որպեսզի բուժի աշխարհի բոլոր երեխաներին։ Քանի որ նոր տարի է լինելու, մենք նոր տարվա համար համերգ ենք պատրաստել եւ դե համար բոլորին մենք հրավիրել ենք, որպեսզի բոլորն էլ ուրախանան։ Ես ցանկանում եմ բոլորին, որ իրանց նոր տարին լավ անցկենա։ Եվ շնորհավոր ամանոր ես ու ծնունդ բոլորին։ Հաշվին հավատում եմ, հույս ունեմ, որ կկատարվի բոլորի այդ երազանքները։ Շնորհավորում եմ բոլորի Ամանորը եւ Սուրբ Ծնունդը, ցանկանում եմ առողջություն, երջանկություն։ Ես շնորհավորում եմ բոլոր ժողովրդին եւ ցանկանում եմ, որ Ամանորը ինձ համար շատ լավ լինի։ Ես բոլորին շնորհավորում եմ այս տոնի կապակցությամբ, բոլորին մաղթում եմ շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Միջոցառման վերջում ներկաներին մեծ անակնկալ էր սպասվում։ Հեռավոր Լապլանդիայից Սարահարթի մշակույթի պալատը ժամանել ձմռպապը, ով բազմաթիվ մաղթանքներ հղեց բոլոր փոքրիկներին։ Նրանից հետո գաղտագողի մշակույթի պալատը ինձ սողոսկել նաև մի քանի վհոկներ։ Այս վհուկները, սակայն, տարբերվում էին սովորական չար վհուկներից։ Ամանորյա հրաշքի սպասումը բարի դարձրեց նրանց։ Մենք ձմեր պապիկի հետ եկել ենք հեռավոր Լապլանդիայից։ Շնորհավոր բոլորի Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Թող բոլորի երազանքները կատարվեն, բոլոր մանուկները ուրախ լինեն։ Մանեխ Լոբուզյան, Վահե Աղամյան, Լուրեր։